Երգչուհի Նանա Հաթլը նոր երգ է ձայնագրել՝ նվիրված Հայաստանի եւ Ռուսաստանի բարեկամությանը։ «Մեծ սիրով դեպի արևոտ Հայաստան», այսպես է մակագրել տեսանյութը արտիստը։ Աղջիկն ինքն է գրել երգի երաժշտությունն ու բառերը, նաեւ դարձել է տեսահոլովակի գաղափարի հեղինակը։ Հոլովակում երգչուհին ներկայացրել է հայկական ավանդական զգեստը, հագնելով կարմիր տարազ։ Տեսանյութը համադրում է Երևանի կադրերը Մոսկվայի և Սանկտ Պետերբուրգի տեսարանների հետ։ Արտիստի լրիվ անունը Նանա Կիրոպովնա Խաթլամաջիևա։ Նա 29 տարեկան է։ Նանայի հայրը հայ է և մայրն էլ վրացի։ Նանան Չեչնի Հանրապետության վաստակավոր արտիստ է։